Ես դիմում եմ Լուսավոր Հայաստան խմբակցության իմ գործընկերներին, եթե այնուամենայնիվ երեկվա ձեր ֆրակցիայի ղեկավարի ելույթը, որում օգտագործվեց հայտարարությունը, որ տեսակցություն Միվարկյան, Ժորժան, որ այս նախագիծը պետք է հարգալից խոսալ իրար, այդ ի՞նչ նշանակում դու ես։ Այդ նշանակում ո՞նց կարա այդ նշանակի։ Դահլիճում լռություն։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի հոդված 52-ի համապատասխան կետի համաձայն Էդմոն Մարուկյանը հայտարարում է նախազգուշացում պատգամավորների հետ անհարգալից խոսելու համար։ Շարունակեք, պարոն Գրիգորյան։ Այնուամենայնիվ, քանի որ ազգային ժողովը անձնական ամբիցիաների տեղ չէ, այնուամենայնիվ, քանի որ մենք պետք է որակով օրենքներ ընդունենք, եթե դուք գտնում եք, որ ձեր նախագիծը չի եղել ի սկզբանե մեկուսի տեսակցությունների մասին, առաջարկում եմ հիմա հանդես գաք առաջարկությամբ, մենք վերադարձնենք այս նախագիծը առաջին ընթերցումից հետո առաջարկների փուլ, կառավարության առաջարկը ընդունեք, շնորհակալություն։ Վարման կարգի վերաբերյալ Էդմոն Մարուկյան։ Պարոն Միրզոյան, որերեք ամբիոնից նույն պատգամավորը ասում էր մանիպուլյատոր, թե չեք բան հայտարարում։ Հա՞, այդ նախազգուշացում չէի հայտարարում, որովհետև ձեր ֆրակցիայից էր։ Ուրեմն Լուսավոր Հայաստան խմբակցությունը ինչ ասելիք ուներ այս նախագծի վերաբերյալ, ասել է, եւ մենք այո գտնում ենք, որ նախագիծը այս տեսքով կարող էր այն մեկնաբանությունը, ինչի մասին ես երեք խոսել եմ, փոխել, այսինքն որոշակի ասնել, որ նման մեկնաբանություն չլինի։ Բայց նաև ես իմ ելույթում նշեցի, որ նախագիծը, եթե չլինի էլ, գործող օրենքի իրավակարգավորման մինչև 2010 թվականը կիրառվել է, այնպես ինչպես կիրառվել են բոլոր դեպքերում, այսինքն եղել են քաբանտարկյալներ, պատգամավորներ, ում նկատմամբ քննիչի որոշում ա եղել տեսակցությունների արգելքի, եւ պատգամավորները, դիտորդները, օմբուդսմենը բոլորը այցելել են։ Ոնց եղավ, որ ասենք դուք նույն կերպ եք այդ նույն դրույթը մեկնաբանում, ընկերպ ինչ-որ որ նախկին իշխանությունները։ Ոնց եղավ։ Հիմա դրա համար որևէ առաջարկություն մենք չունենք, թող նախագիծը չանցնի, ինչպես որ դուք դեմ քվարկեցիք, եւ չանցնելու պարագայում կմնա այն դրույթը, որի համաձայն մինչեւ 10 թվականը անարգել հանդիպել ենք, եւ մենք փորձելու ենք անարգել հանդիպել։ Վաղն էլ որ դուք խնդիրներ կունենաք, ձեզ էլ կփորձենք անարգել հանդիպել։ Արգելի գործընկերներ, հարցի քննարկումն ավարտված է, ավելին հարցի քվարկությունն էլ ավարտված է։ Շարունակում ենք մեր աշխատանքները։